եւ նստել քննադատել, որ այսքան ընտանիքների, այսքան երեխաների կյանքը կախված է այս խաղաղապանից, ու դու դնես քննադատես, դու դնես իրանց հանդեպ ոտնձգություններ անել, դա ոչ ավել ոչ պակաս սրբապղծություն է։ Թեկուս 100 հոգի մեռնեինք, դա կլիներ թե տղամարդ, պետք է այնտեղ ուղակի գնայինք եւ կենթանի ուժը պաշտպանենք, եթե դա չեն կարի, այլևս անիմաստ է գրառումներ անել, են հուզիչ էր իհարկե, շատ հուզիչ էր երեխայի նկարը, այդ երեխայի նկարը դնել, ասում ենք, «Էս մի նկարեք, այն մի նկարեք», դուք երբեմն գիշերվա ժամերին մտեք օրինակ TikTok հավելված, TikTok սոցիալական կայք եւ տեսեք ինչ է կատարվում այնտեղ։ Ուղղակի թուրքի ռազմաճակին անելու բան չեն թողում։ Մենք էլ տեսակը չէինք, որ սրան հարմարվեինք, բայց փաստորեն ստացվում է այդպես։ Բայց փաստորեն մեզանից պակասել է վրեժխնդրության էմոցիաները, մեզանից պակասել է, մեր մեջ ավելացել է, կներեք այս բառը ռուսերենը, բայց ավելի լավ բառ չեմ գտնում, ավելի հարմար, աբիժնիկիզմը ավելի շատ է, քան հայրենիքը կամ սահմանին, կամ վտանգը, կամ իրանց երեխայի հանդեպ վտանգը։ Եղբայր, այն մարդու երեխան գնացել է սահմանին իմանալով, իմացյալ մահին ընդառաջ։ Բա դուք ինչի՞ չեք դուրս գալի ձեր բակերում, որովհետև ձեր երեխան կարա ձեր բակում մեռնի։ Բարև ձեզ Իրավունք TV տաղավարում, հյուրընկալել ենք հայկական շարժում նախաձեռնության ղեկավար Տաթև Արցախին, Տաթև Վիրաբյանին։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տաթև ջան, այս վերջին օրերին մենք բոլորիս ուշադրությունը դեպի Արցախ է, հա, այնինչ կատարվում է Բերձորում, Աղավնոյում։ Դուք ուշ-ուշով հետևում էիք, թե ինչ իրավիճակ է սահմանում, եւ օպերատիվ տեղեկություններ էիք նաեւ հաղորդում այնտեղ տեղի ունեցած իրավիճակի մասին, ինչ ինֆորմացիա ունեք հիմա սահմանների հետ կապված։ Դա այս պահին շարունակվում է, այսպես ասած, հարաբերական հանգիստ է սահմանում, շարունակում են կուտակումները մնալ սահմանին Շնամու կողմից, ինչպես մի քանի անգամ արդեն տեղեկացրել էի օպերատիվորեն, ինչպես մարդկային կուտակումներ, այնպես նաև խոշոր զինատեսակների, զինտեխնիկայի կուտակումներ են սահմանում, եւ ինչպես տեսակ արդեն գնացին, այսպես ասած, նորից ցավալի փոխսիճումների ժամանակի շուտ, պետք է մի բան հասկանանք, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրում արդեն նշված էր, որ տարածքները, այդ քարտեզը, որ նաև, որի մեջ մտնում էր նաև Աղավնոն եւ Բերձորը եւ մնացյալը, սակայն կար որոշակի օրեն ժամանակ, դրանք, այսպես ասած, լրիվ հանձնվելու պայմանավորվածություն, թե Ռուսաստանի, այսինքն երրակողմ համաձայնագրում կար պայմանավորվածություն։ Սակայն Ադրբեջանը, այսպես ասած, տեսնելով, որ ոչ թե հայերը լքում են, այլ ավելանում են, այլ փորձում են բնակչության, այսպես ասած, բնակչությունը այնտեղ ավելացնել, դրա համար ավելի ուշի-ուշով հետևելով, ոնց որ ասած, ավելի շուտ փորձեց վերցնել, սա իր, այսպես ասած, խորամանկ ռազմավարություններից մեկն էր, որ այսպես ձեռքը խփելով սեղանին, համաձայնագիր, ստորագրություններ եւ այլ պայմանագրեր հաշվի չառնելով, ասում է, որ հիմա է ինձ պետք։ Այն, որ Ադրբեջանը շտապում է, հասկանալի է, ինչու է շտապում հայաստանյան իշխանությունը։ Նրանք, այսպես ասած, այստի համեցեք են, հա, կանչում, եւ ստեղության կառավարության վերջին իստի ժամանակ էր Նիկոլ Փաշինյանն ասած, որ կարող եք եկեք, գնացեք Նախիջևան, ոչ մի խնդիր չկա, դիմեց այս հարցում նաեւ ԱԱՀ-ին, որ ապահովեն նրանց գնալ գալը։ Հայաստանյան, եթե ունենայինք հայաստանյան իշխանություն, կարող ենք այս հարցին, գոնե, եթե մենք մտածենք, որ ունենք հայաստանյան իշխանություն, բայց թերացումներով, բայց վատը իր թույլություններով, այս հարցը կարող ենք գոնե որոշակիորեն հասկանալ, բայց մենք ունենք Ադրբեջանի իշխանության, Հայաստանի ներկայացուցիչներ, որոնք իշա գործում են Հայաստանում, Արցախում եւ Հայաստանում գործում են իշա Ադրբեջանի իշխանության, իշա Ադրբեջանի հանրապետության, եւ միանշանակ պետք է ընդունենք այս փաստը, որ թե այստեղի իշխանության այս ներկայացուցիչները իրենց այս վարչապետ կոչեցյալով իրականացնում են Ադրբեջանի նախագահի վաղեմի երազանքները եւ խոստումները Ադրբեջանի ժողովրդին, որը իր ընտրվելուց ի վեր խոստացել է Շուշի, Շուշին
ազատագրվել, մեր կողմից ազատագրված տարածքները, որը իրանք էին համարվում, ինչու՞ չէ, նաև համարում են Երևանը Ադրբեջան, Վարդենիսը Ադրբեջան, եւ այս իշխանությունը մի քանի անգամ ասել են, գոյելի ասում ենք, մահաբեր է մեր պետության համար, արդեն իսկ խիստ կասկածելի է, մենք ունենք պետություն, թե չունենք, դե իհարկե Արցախի մասով կասկածելի չէ, հասկանում ենք, որ այլևս չունենք Արցախ, չգիտենք ինչ ունենք, ունենք այնտեղի ժողովուրդ, ու որ պարզ չէ ժողովրդի ճակատագիրը, ունենք տարածքներ, չգիտենք այդ տարածքները ում ա պատկանում, ինչի ա պատկանում, ունենք այնտեղ ապրող ժողովուրդ, որ ժողովրդի, այդ ժողովրդի ճակատագիրը ոչ մեկ չգիտի, եւ ոչ մեկ չի պատասխան տալիս դրա համար, որ ինչ է լինելու այս ժողովրդի հետ, այսօր ուզում են փակում են ճանապարհը, փակում են, այսօր ուզում են բացում են, բացում են, այսօր ուզում են գազը կտրում են, կտրում են, այսօր ուզում են կրակում են խաղաղ բնակչության վրա, ես խիստ քննադատության արժանացա, երբ որ տեսանյութ էի տեղադրել Զորամասի, դա որ թիրախավորված է Զորամասը, դա բնակելի մի քանի գյուղերի արանքում էր գտնվում, եւ շարունակ մարդիկ իրենց պատշգամբներից նայում էին իրենց մահին, ինչպես կարելի է, ու ոչ մեկ դրա մասին չի խոսում, էլ չեմ ասում, որ չեմ խոսում այդ ժողովրդի անտուն մնացած մարդկանց, երեխաների, այդ ոչ մի կառույց չկա, որ այդ մարդկանցով զբաղվի, հասկանում եք, այս ունենք, եւ այս իշխանությունից սпасել որևէ բան, իրանք մարդկանց չեն ընդունում որպես մարդ, մարդկանց պրոյեկտներ են ընդունում, մարդկանց իրենց ծրագրերի իրականացման, չգիտեմ, փոքր տարեր են համարում, իրենք սխլակները ուղում են ռուսներին, ընդդիմությանը բոլորին, բայց իրենք մեղավոր չեն, հա, իրենք հիմա էլ ակտիվորեն ասում են, թե ռուս խաղապահներն են այնտեղ, եւ այլն, եւ այլն, այսինքն ըստ էության մեղավորությի մեկ պատասխանատուն են, թիվ մեկ մեղավորը չեն։ Ինչ կասեք այս մասին, որովհետեւ հանրությանն էլ, հա, բավականին հաջողվում է մանիպուլացնել եւ մի զանգված էլ այսօր փոխանակ այս իշխանությունից որևէ բան պահանջի, Ռուսաստանի դեսպանատան դիմաց է փորձում պահանջել, որ իրենց պաշտպանեն։ Տեսեք, ես երբեք բացի հայամետ լինելուց ոչ մի պետությունամետ չեմ եղել, ոչ էլ ռուսամետ, բայց եւ այնպես այստեղ գոյություն ունի ճշտի գործոնը, երբեմն մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները սպասում են եւ նաեւ պահանջում են, որ ռուսը ավելի հայասեր լինի, ավելի շատ մտածի մեր պետականության եւ պետության մասին, քան մենք ենք մտածում, այսինքն եթե դուք ստեղ կամ մեկ անձնավորություն, որ հանձնում ա ձեզ, դուք ինչ եք ռուսից պահանջում, ռուսը, այսօր եթե դու քննադատում ես, բացահայտ ունես հարթակներ եւ քննադատում ես ռուսին, ռուս խաղաղապահներին, դու այն մի հատ այնտեղ մի հատ զանգված կա ժողովուրդ Արցախում, դու թիրախավորում ես իրանց, դու չես մտածում, որ այդ մարդկանց անվտանգությունը կախված է այդ սույն մարդկանցից, նույն Ռուսաստանից ու ռուս խաղաղապահներից, այսօր Թուրքիի հետ այսենց արճակատ կանգնած է ավտոմատի սպոլը սենց ճակատին, ապրում է միան մտածելու, որ ռուս խաղաղապահներ կան, ռուս խաղաղապահներ իրենց պաշտպանելու են, եւ ինչպես արդեն իմացա, բանակը տարահանեցին Արցախից, ասացին, որ պետք է հրատապ զորացրում լինի, Հայաստանի Հանրապետությունը չպիտի այնտեղ ծառայազին ծառայողներ ունենա, թե սպայական կազմում եւ թե ժամկետային զինծառայողներին, բոլորին այնտեղից հանել են, այսինքն մնացել է ռուս խաղաղապահը եւ Արցախի պաշտպանության բանակը, որը ինչպես գիտեք այդքան էլ, այդքան զոհերից հետո եւ այդքան կորուստներից հետո իզոլ չէ, մի փոքր Արցախ, մի հսկա Ադրբեջանից ու Թուրքիայից պաշտպանել, դա գիտեք, եւ նստել քննադատել, որ այսքան ընտանիքների, այսքան երեխաների կյանքը կախված է այս խաղաղապահներից, ու դու դնես քննադատես, դու դնես իրանց հանդեպ ոտնձգություններ անել, դա ոչ ավել ոչ պակաս սրբապղծություն է, դա սրբապղծություն է այն ընտանիքների նկատմամբ, ովքեր ասես կանգնած նստած են Թուրքի կրակի տակ, եւ իրենց անվտանգության երաշխավորը միայն Ռուսաստանը եւ ռուս խաղաղապահները, հանգամանքների սխալ քաղաքականության արդյունքում, թերի քաղաքականության արդյունքում, որ այսօր մենք մեր հայրենիքը զիջել ենք ադրբեջանամետ եւ ադրբեջանական իշխանությանը։ Եթե պատկերացնենք, որ այն ամենայնիվ այլ ընտրանքային ճանապարհը սկսեց գործել, այս ճանապարհները փակվեց, աղավնան ու բերձորը դատարկվեց, ռուս խաղապահն էստեյության անելիք այլևս չի ունենա, գնաց, ինչ է լինելու,
ապագան, այսպես ասած, ապագա կա ի վերջո, թե ոչ։ Իհարկե ապագա կա, բայց այդ ապագան չենք իմանում ինչպես կլինի։ Ապագան միշտ է լինում, որպես բառ այդպիսին։ Բայց թե ինչ կլինի ապագայում, այնտեղի ապրողների հետ, այնտեղի ժողովրդի հետ, ոչ մեկին պարզ չի եւ չեմ կարծում միա այնպիսի մարդ լինի, որ այսօրվա քաղաքական իրավիճակը Հայաստանի եւ Արցախի կարող է ապագայի համար մեկնաբանել, թե ինչպես կարող է լինել։ Որովհետեւ եթե ինչ որ մեկը դա գիտի ու չի անում, դա լավը չէ այսօրվա իշխանությունից, որը մեզ տանում է կործանման։ Իսկ եթե մեկը գիտի ինչ ա լինելու ու չի կարողանում դրա դեմ քայլել, եթե գիտի, որովհետեւ այնքան խճճված է, եթե ունես այդքան ունակություններ հասկանալու, թե ինչ ա լինելու, ուրեմն դրա կանխելու ձևն էլ հաստատ կիմանաս։ Եվ եթե այսպես ասած, հա, ինչ է լինելու ապագայում, ոչինչ չեմ կարող ասել, որովհետև բացի կազուսից, բացի վատարագույն վիճակից, այսպես ասած, մնալու է Աստծո հույսին։ Արցախի ժողովուրդը, ես դա ցավով եմ ասում, հիմա պատկերացրեք իմ համար ինչքան դժվար է այդ մասին խոսելը, որովհետև այնտեղ ունեմ հարազատներ, այնտեղ հարազատ քույրս է ապրում իր ընտանիքով, եղբայրս է, եւ բարեկամներ ունեմ, որ ապրում են հիմա Արցախի տարածքում եւ սահմանամերձ տարածքում, չնայած Արցախում էլ չկա չսահմանամերձ տարածք, ու իմ համար ավելի դժվար է դրա մասին խոսելը։ Պատկերացեք, ես ամեն օր մտածում եմ, ուզում եմ վերադառնալ, այսպես ասած, հասկանալ ինչ կարելի անել եւ ինչ կարող է լինել։ Միակ փրկությունը նա պետք է լինի, որ Ռուսաստանի հետ երկարացնել պայմանագրեր, գնալ նման քաղաքականության, որ Ռուսաստանը ավելի երկար մնա Արցախի Հանրապետություն, ռուս խաղապաները ավելի երկար այնտեղ մնա, որովհետև այլևս Արցախը պաշտպանվելու, թշնամուց պաշտպանվելու ունակ չէ։ Իսկ թշնամու հետ ապրել առանց այսպես իրանց այս խաղաղության քարոշչությունները որանում են, դա անհնար է։ Մենք տեսնում ենք, որ դա անհնար է։ ԿԲԱԿ-ի պատգամավորները ազգային ժողովի ամբիոնից հակառակն էին պնդում, որի վերջո պետք է մենք կարողանանք ապրել հարևանների հետ միասին եւ այլն եւ այլն։ Հիմա ինչու են դատարկում հայկական գյուղերը, ինչու չեն պահում ժողովրդին այնտեղ եւ ասում համատեղ ապրեք։ Հա, իրանք ուզում են ապրեն համատեղ, որովհետեւ իրենք չեն հասկանում, իրենց համար չգիտեն հայրենիքը ինչ է, չգիտեն տեսակը ինչ է, չեն հասկանում, որ այսօր մենք տեսակի պահպանման խնդիր ունենք, մենք դրա համար ենք կռիվ տալիս։ Իրանց համար օրինակ Արսեն Թորոսյանի համար ինչ տեսակ, ինչ հավատք, ինչ չգիտեմ ինչ, նա կարող է թեզերը անընդհատ առաջ քաշել մեր հանրապետության կարևորագույն ամբիոններից, որը ազգային ժողովն է, Ավինյան Տիգրանը, Ալես Սիմոնյանը, իրենք ինչ հասկանան արժեքը ինչ է, դրա համար համալրել են մի թիմ, որը այսպես ասած Ադրբեջանին է ծառայում։ Իսկ խաղաղության միանշանակ ճշնամիտը պիտի արժանապատիվ լինի, որ կարողանաս նրա հետ խաղաղության գնալ, նրա հետ հաշտվել քո պարտության հետ ու ասես, որ լավ, պարտվել ենք, թույլ ենք եղել, պարտվել ենք, կարելի է գնալ խաղաղության։ Բայց երբ որ ճշնամիտ անընդհատ թիրախավորում է քեզ, անընդհատ ճշնամիտ ոտնձգություններ է անում, դու այսքան զիջում ես ինքը էլի ա ուզում, դու այսքան զիջում ես էլի ինքը ավելին ա ուզում, ասում ա Երևանն էլ ա իմը, ինչպես արդեն նշեցինք, Վարդենիցն էլ ա իմը, մետնել ա իմը, այդ ճշնամու հետ ինչ ոնց գնաս էլի բարեկամության, խաղաղության, ինքը քեզ սպանում ա, դու ոնց գնաս, ինքը քեզ սպանում ա, լավ, եկել եք ինձ ասում եք, ես գնամ խաղաղության հաշտ համերաշխության, ինչպես, եթե դուք ինձ բացատրեք այդ ոնց ա լինում, այդ ոնց ա լինում, որ որ համերաշխության մասին ա խոսքը, որ խաղաղության մասին ա խոսքը, այս ժամանակահատվածում գիտեք քանի անգամ են իրենք խոշոր տրամաչափի զինատեսակներով կրակել խաղաղ բնակչության վրա, քանի անգամ են կրակել խաղաղ բնակչության վրա, քանի անգամ են հրետանակոծել դպրոցա մանկապարտեզամեծ մեծ տարածքները, դա 44-օրյա պատերազմից հետո եմ ասում։ Լավ, 44-օրյա պատերազմից 2 տարի անց հնարավոր չէր գոնե օդը փակ պահել, և ինչու չի արվում գոնե դա։
Նորից եմ ասում, ամեն ինչ էր հնարավոր, այսօր հա, փաստեցինք, որ օդը փակ չէ, նորից ինչպես եղել է 44-օրյա պատերազմերում, իրենք երբ ցանկանան ատսներով խփող անօթաչու թռչող սարքերով խփում են բնակավայրեր, զորամասեր, ամեն ինչ էր հնարավոր, բայց քանի որ, այսպես ասած, միշտ ասել ենք ապի կա իշխանություն, մեր մեջ մտել է, որ ապի կա իշխանություն են, իրենք չեն կարողանում ոչինչ անել, բայց պետք է հասկանանք, որ այդ մարդիկ ոչ թե չեն կարողանում, այլ իրենց պետք չի, իրենք եկել են հանձնելու, իրենք եկել են սպանելու, իրենք եկել են կործանելու, վերջապես, երբ որ մենք դա հասկանանք, ում հետ գործ ունենք, միգուցե ավելի այսպես վճռական քայլերի գնանք, եւ պիտի ճանաչենք, չէ՞, մեր ճշնամուն։ Այսօր ոչ թե ապիկար իշխանությունն է այնտեղ նստած, ոչ թե թույլ իշխանությունն է նստած, ոչ թե չբանիմաց իշխանությունն է նստած, այնտեղ նստածը ճշնամի։ Մենք վերջապես պետք է հասկանանք, որ մեզ դիտավորյալ հանձնում են Երևանի կենտրոնից։ Երևանի կենտրոնում կա մի շենք, այդտեղից հանձնում են մեզ, ճշնամուն։ Այս իշխանության հետ ամեն ինչ պարզ է, հետևապես սահմանադրական ճանապարհով կարողանալու ենք պայքարել ձեր գնահատմամբ թշնամիների դեմ, եւ ինչ կարող է անել, ինչ պետք է անի ընդդիմությունը եւ ինչու չի անում ձեր գնահատմամբ։ Քաղաքակիրթ ճանապարհով իհարկե այս հարցին լուծում չենք տալու, պետք է այս մնում է, մենք քաղաքակիրթ ճանապարհով, ամեն ճանապարհով փորձել ենք, ամեն ճանապարհով, դուք գիտեք, որ ես էլ առաջիններից մեկն եմ եղել, ես միշտ առաջամարտիկներից մեկն եմ եղել, ես ինքս ստեղծել եմ նախաձեռնություններ, ես ինքս ամեն բան արել եմ ըստ սահմանադրության կարգին համապատասխան, բայց եւ այնպես հասկանում ենք, որ իշ սահմանադրություն, քանի անգամ ոտնահարվել մեր սահմանադրական իրավունքները, չէ, որ սահմանադրությամբ ինչ հարց լուծենք, եթե օրինակ ազգային ժողովի պատգամավորին բռնի ուժով դուրս են հանում ազգային ժողովի դահլիճից, էլ այս պետության մեջ, չեմ ասում քաղբան տակյաները լծված բանտերը, չեմ ասում մահերը, ինչպես մեր ընկերոջ դեպքը եղավ, որ ճանապարհով, երբ որ հղիկին են ճանապարհին գցում մեքենայի տակ ու պատասխան չեն տալի, ի՞նչ սահմանադրական, չէ՞, պատրիոտական խմբեր պետք է կազմենք ու դուրս գանք այս ամեն ինչի դեմ։ Տաթև, դուք այս երկու տարվա ընթացքում բազմաթիվ անգամ եք նման փորձեր արել, հա, դուրս եկել փողոց, պայքարելու, անհնազանդության ակցիաները իրականացնելու, եւ տեսել եք, թե քանի հոգի է ձեր կողքը կանգնում։ Ի վերջո հանրության, այսպես ասած, արթնացնելու, սթափեցնելու, չգիտեմ, անունը դնենք Լաոներ, թե ինչ հնարավոր դեռ հնարավորություն կա։ Հնարավորությունները դա երևի երկար ժամանակի փորձ է պետք, եւ ցավոք վատ փոխզիջումներն են հնարավորություններ տալիս մեզ դրան, այսինքն երկրի վատարացումը, պետության վատարացումը, մահերը, դրանք են հնարավորություններ տալիս։ Էլ ինչ պիտի լինի։ Էլ այդ եմ ասում, ավելի վատը պիտի լինի, երևի, չգիտեմ, գնաճը պետք է, այսօր ապրանքատեսակներ ունենք, որ 100% գնաճ է ապահովում, եւ պետք է 152-100 ինչ չէ 500% գնաճ լինի, որ իրենք արթնանան, բայց ես հույսս չեմ կապում այլևս հասարակության վրա, եւ մի բան եմ հասկացել, որ երբեք էլ Հայաստանի թե երրորդ հանրապետության, թե առհասարակ պետության, թե տակավորությունների ժամանակներում հասարակության վրա պետք չի հույս դնել, որ հասարակությունը պետք է փրկի պետությունը, չկա նման, չի եղել նման դեպք, հավատացեք, չի եղել, դա արել են անհատները, եւ այդ անհատներն են ուշանում, գիտեք ինչի, որովհետեւ հույսներս դնում եք հասարակությանը, կասում եք հասարակությունը պետք է սահմանադրական ճանապարհներ, չգիտեմ ինչ, ի՞նչ սահմանադրություն քո պետք, քո ճշնամու հետ, ի՞նչ սահման, ի՞նչ քաղաքակիրթ, իշքա խոսում եմ դրանից, հուներից դուրս եմ գալիս, այսինքն եթե ինքը մեզ սպանում է, եթե ինքը մեր վրա զենք է կիրառում, եթե ինքը մեզ գալիս է մեր հայրենակցին, մեր աչքի առաջ գցում է մեքենայի տակ, սպանում է ու պատասխան չի տալի դրա հետ, ի՞նչ սա, ի՞նչ հասարակության է, ասենք, լավ, ենթադրենք հասարակության ասում են դուրս եկեք, բա չեք տեսնում, որ սպանում են, օրինակ երբ որ ես գնամ ընկնեմ բանտով, այն տերը, ով այն երկու երեխաների տերը, այդ մենք ինչի չէինք գնում, կներեք, ես եմ հետները, դու եմ,
Եկեք մի հատ մեզ մեղադրենք, հետո մնացածներն են թող դրանից հետևություն։ Ինչի՞ չեն քրեական հիմնարկների դռները ջարդում Գերասիմին, հանում Միկային, հանում Արմենին, հանում որ մահվան չհասներ։ Ինչի՞ չենք դա անում։ Մենք կյանքում մի անգամ պետք է հաղթեինք այս իշխանությանը, թե ոչ։ Մենք միշտ պայքարում ենք հետևանքների դեմ եւ հիմա էլ այսպես ասած ցավով արտոնագրում ենք, թե ինչ է կատարվում աղավնոյում։ Մարդիկ արդեն գերեզմաններն են քանդում եւ տեղափոխում։ Տաթև դուք դրա միջով անցել եք, որովհետև թողել եք տուն, հայրենիք, այսպես ասած, եւ տեղափոխվել Հայաստան։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին եւ ինչ պիտի անենք աղավնոյի Բերձորի բնակիչների համար, որ չեն կանում։ Նախ եւ առաջ պետք է այդ մարդկանց կողքին լինենք, պետք է այլևս իրենց համար մենք ոչինչ չենք կարողանել, որովհետև այն ինչ պետք է լիներ եղավ, մինչ այս պետք է անեինք, թեկուս 100 հոգի մեռնեինք, դա կլիներ թե տղամարդ, պետք է այնտեղ ուղակի գնայինք եւ կենթանի ուժը պաշտպանենք, եթե դա չենք արել, այլևս անիմաստ է գրառումներ անել, այն հուզիչ էր իհարկե, շատ հուզիչ էր երեխայի նկարը, այդ երեխայի նկարը դնել եւ գրառումներ անել, դե ես դա ավելորդ եմ համարում, որովհետեւ ժամանակներ առաջ տարուկես է, հա, երեւի անցել նույն բաները արեցին Քարվաճառի ժամանակ, ես հիշում եմ իմ տան ծխացող պատերն էլ էսպես պատտվում Facebook-ում ապամոնտաժվող պաստառը Քարվաճառի այդ նկարները ողողված էր։ Ինչքան ժամանակ անցավ, ով է հիշում այդ մասին, քանի քարվաճարցու ենք զանգահարել եւ իմացել նրա որպիսությունը, հա, քանի հիմա կմոռանանք, այս երեխային է կմոռանանք, որևէ մեկը փորձել է այդ երեխային գտնել եւ ուղղակի այդ երեխայ որևէ մի ծառայություն, որ խոսել հետը, խոսել, որովհետև բոլորս ենք հասկանում, դա ինչ հոգեվիճակ է։ Մարդկանց մեկ բաժակը կոտրվում է, կանայք իզլավ կհասկանան իրենց գնաց։ Խոհանոցի մեկ բաժակը կոտրվում է, սիրտները կանգնում է, էլի։ Վատ ենք տանում այդ ամեն ինչը, բայց մարդիկ տուն են դրել տարիներով։ Ես իմ փոքր ձեռքերով հիշում եմ ոնց էի ցեղ կրում, որ տուն ունենանք, բարեկարգ վիճակում ապրենք, բարեկարգ կենցաղով ապրենք, եւ բոլորը այնտեղ քարվաճառում։ Նույնն է, ես իրաց շատ լավ եմ հասկանում, դրա համար ավելորդ եմ համարում գրառումներ անել այդ մասին, այդ նկարները դնել, դա ավելորդություն է, դա իրաց ցավին դարման չի, մենք այնիշ պետք է անենք, արդեն իսկ չենք արել։ Հիմա արցախյան իշխանություններն ասում են չփորձվեք տները այրել, որովհետև փոխհատուցում չեք ստանա։ Ինչ կասեք այս մասին, մենք պատրաստի տնով, տեղով, ամեն ինչով թողնելու ենք ադրբեջանցիներին։ Դե որով այո, թողնելու ենք, որովհետև մեկ անգամ արդեն Ադրբեջանը տեսավ, որ քարվաճառի դեպքից ելնելով, այսպես ասած, դա նույնպես այսպես խաղաղ ճանապարհով է հանձնվել, որովհետև քարվաճառից 1 մմ պատերազմի հետևանքով հող չի հանձնվել։ Դիրք, նույնիսկ 1 դիրք այնտեղի դիրքերից չի հանձնվել, լավ գիտեք, եղբայրներս այնտեղ են ծառայի, եղբայրեր այնտեղ է զոհվել։ Եվ այդտեղ այրեցին տները, հիմա նույն բանը Ադրբեջանը երևի մատ է թափ տվել ու ասել, որ չպետք է տները այրվեն, պետք է, այսպես ասած, պատրաստի տեղամասեր հանձնվեն, բնակվայրեր պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Այսպես հատկանշական եմ համարում այնտեղի սոցապ նախարարի Խանդումյան Հայկը, միան գրառում էի արել ես Facebook-ում, որ ինքը Թամադայի մակարդակի քաղաքական գործիչ ձևացող ազնվորություն է, ով մի քիչ այժմ կոչեր է, կենացներ է ասում, հետո դրանք անվանում են կոչեր։ Առիթ եմ ունեցել բազմաթիվ անգամ իր հետ շփվելու նախկինում, միշտ ինքը այդ հող հանձնելու թեմայով շատ էմոցիոնալ էր արձագանքում, համենայն դեպս 16 թվականի ապրիլյանից հետո, որ ինչքան հանձնեք, ենքան ուզելու են եւ այլ եւ այլ, այսպես սենց թեզեր էր առաջ քաշում, քննադատելով եւ Արցախի նախկին նախագահ Բակո Սահակյանի եւ Սերժ Սարգսյանին, այսօր նա այդ հորդորներն է անում, որ տները պետք չէ վառել, դուրս եկեք, հորդորում ենք հանգիստ դուրս գալ եւ այլ եւ այլ։
Ինչու հենց նա հայտնվեց Աղավնոյում ու Բերձորում ու այդ հայտարությունը, այսպես ասած, պատասխանատվությունը ստանձնեց ասելով, որ ձեր վերջնաժամկետը օգոստոսի 25-ն է։ Որքան էլ Արայիկ Հարությունյանի, այսպես ասած, նախարարն է, բայց այդուհանդերձ ինչու հենց Հայկ Խանոմյանը։ Դե որովհետև Հայկ Խանոմյանը նույն պրոյեկտներից է, ինչ այսօրվա Հայաստանի իշխանությունը։ Իր հակառուս, իր սենց այսպես ասած միշտ ընդդիմադիր իր պահվածքով, չակերտավոր ընդդիմադիր նախկին իշխանություններին, վատաբանող, նորից եմ ասում, ինքը այդ ամեն ինչ անում էր նախկին իշխանությունների ժամանակ, ես դրա համար ասում եմ վատ կենացներ ազգող հայրենիքի մասին, թամադայություն էր անում ինքը, որ իր համար հայրենիքը, վայ հողերը, վայ այսպես, ու ինքը հայտնվում է Աղավնոյում ու մարդկանց ասում է, որ պետք է լքեք տարածքները. Այստեղից պարզ է դառնում, որ երկար տարիներ, այսպես ասած, ամեն տեղով ճիրաններ գցելով, ճյուղավորելով այս իշխանությունը, արևմտամետ այսպես ասած թուրքամետ իշխանությունը իր պրոյեկտներն է ունեցել նաև Արցախում, եւ այսօր իրենք իրենց գործողություններով ապացուցում են, որ իրենք հասել են իրենց ուզածին եւ իրենք իրենց ծրագրերի գագաթնակետին են հասել, իսկ դրանց գագաթնակետը Արցախի հանրապետություն, նախ Արցախի չլինելն է եւ ապա թիրախավորելը Հայաստանի հանրապետության, որովհետեւ Թուրքիայի հանրապետությունը Ադրբեջանի հանրապետության ցանկալիքը, ցանկանալը մեկ բան է, Հայաստանի չլինելը։ Տեսեք, մի թեզ է շրջանառվում, որ փրկությունը պիտի լիներ հենց Արցախից եւ այս իշխանությունների հերացումով։ Եթե մենք չենք կարողացել Նիկոլ Փաշինյանին հերացնել իշխանությունից, արդյոք կարող ենք, այսպես ասած, վիրավոր Արցախից պահանջել, որ կարողանա հերացնել Արայիկ Հարությունյանին։ Տեսեք, այսպես ասեմ, մենք միշտ ասել ենք, որ Հայաստանը Արցախի ամբողջական երաշխավորն է, միշտ էսպեսի թեզերով, բայց մենք պատերազմից հետո մի բան հասկացանք, որ պարզապես Արցախը Հայաստանի ամբողջական երաշխավորն էր, որովհետև Արցախը հանձնելուց հետո մենք թիրախավորեցինք նաև Հայաստանը սահմանները ընդլայնելով, իսկ թե վիրավոր Արցախի, շրջափակված Արցախի, ճշնամու բոլոր կողմերի շրջափակության մեջ գտնված Արցախից պահանջել, որ հերացնի իր ապազգային իշխանությունը, մի քիչ թերևս բան եմ համարում, արկածախնդրության կոչ անել եմ համարում այդ ժողովրդին, արկածախնդրության գնալու կոչ եմ համարում, այսօր եթե մենք Հայաստանի Հանրապետությունում այնպիսի թիրախավորված չենք, շրջափակման մեջ չենք, պատանդի կարգավիճակում չենք եւ չենք կարողանում հերացնել, քաջ գիտակցելով, որ մեզ տանում է սպանելու այս իշխանությունը, ի՞նչ պահանջներ ունենք այդ փոքր ժողովրդից, այդ փոքր սեղմված ապրող ժողովրդից, մենք ո՞ս կարող ենք պահանջել։ Իսկ հնարին թե անհնարին, հայը, այսպես ասած, իրականում մաքուր գեներ ունեցող հայի համար միշտ հնարին բաներ լինում է, պարզապես պետք է ծնվեն, հայտնվեն այն անհատները, ովքեր պետք է գնան այդ ամեն ինչին։ Խանդավառությամբ ընդունվեց այն, որ Արցախում այլևս հայաստանցի զինվորներ չեն ծառայելու, բոլորը շատ, այսպես ասած, ոգևորված էին, հա, գոնեն այն ծնողները, ում երեխաները պետք է գնային Արցախ ու ըստ էության այլևս կծառայեն Հայաստանի տարածքում, սակայն մենք մահերի պակաս այսօր էլ չունենք, ընդ որում ոչ միայն ճշնամու գնդակից, այլ շատ տարօրինակ հանգամանքներում, հա, մեկը հանկարծամահ է լինում, մյուսը խեղդվում է, ընդ որում նաև այսօրավարժություններին գնացած զինվորներից, ի՞նչ է կատարվում ի վերջո, եւ արդյոք Արցախ չգնաց ծառայելով մենք կյանքեր ենք փրկում։ Իհարկե մենք նորից եմ կրկնում, սրանց հետ երբեք կյանքեր չենք փրկելու, իրենք եկել են, իրենք մահաբեր են ու եկել են մահերի, այսպես ասած, ետևից, եկել են դիակների վրա տոնախմբություններ անելու, եկել են դիակների տոներ, հիշատակը տոնելու, ինչպես արեցին անցյալ տարի սեպտեմբերին, և հատկանշական է, որ երկար ժամանակներ Արցախի, այսպես ասած, բոլորին սնելով, որ Արցախում գնում են, ձեր երեխաները զոհվում են, ձեր երեխահանուն ոչնչի են զոհվում եւ այլ եւ այլ, այսօր այդ ծնողների ուղեղը մտած, բայց ի՞նչ տարբերություն ձեր երեխան Տաուշի մարզի սահմանում է ծառայում, թե Արցախի սահմանում է ծառայում, այսօր Արցախում գոնե ռուս խաղաղապահը եւ
գոնե որոշ չափով ձեր երեխային, այսպես ասած, օգնելու էր պատերազմական ժամանակ, իսկ պատերազմական ժամանակները չի դադարում Հայաստանում, դեպքերը բազմազան են եղել Հայաստանի, կոնկրետ Հայաստանի Հանրապետության սահմանին, Տաուշի մարզի կողմից, թե Երասխի կողմից, թե Սոտքի Վարդենիսի կողմից, եւ ոչ մի տարբերություն չկա այսօր զինվորը, ձեր այդ ծնողներին կարող եմ ասել, ոչ մի տարբերություն չկա ձեր երեխան ծառայում է Վարդենիսի զորամասերից մեկում, Ջերմուկի զորամասերից մեկում, Տաուշի զորամասերից մեկում, Երասխի զորամասերից մեկում, թե Արցախի Հանրապետության զորամասերի ծամանային հատվածներ որևիցը մեկում, նույն մահը իր աչքերում ծառայելու է, նույն ոչ անվտանգ վիճակում ծառայելու է։ Այս սա ոչ թե տարածքն է խնդիրը, այլ տերերն են խնդիրը։ Երբ որ անտեր ես դու, կապ չունի որտեղ ես ծառայում, գոնե պետք է ուրախանեն, որ այնտեղ մի հատ տեր կար հանձինս ռուս խաղաղապահների, այստեղ լրիվ անտերության է մատնված։ Ես պաշտպանության բանակը հասկացանք, սրանք մեր թշնամի պետության ներկայացուցիչներն են, բնական է, որ մեզ այսպես պիտի վարվեն մեզ հետ, բալավ այնտեղ կան սպաներ, այնտեղ կան հրամանատարներ, ամեն դեպքում էլի կլինեն այդ պաշտպանության բանակը, պաշտպանության նախարարությունը մի հսկա կառույց է, եւ չեմ կարծում, որ այնտեղ չլինեն պաշտոնյաներ, ովքեր սրտացավորեն կմոտենան, եւ ես նորմալ եմ համարում, որ իրենք իրենց ծառայությունը չեն թողել եւ շարունակում են ծառայել, բայց եւ այնպես չի կարելի նման բացի թողի վիճակում թողնել բանակը։ Եվ այսօր, այո, Հայաստանի Հանրապետության բանակը բացի թողի վիճակում է, երբ որ ասում ենք, «Էս մի նկարեք, էն մի նկարեք», դուք երբեմն գիշերվա ժամերին մտեք, օրինակ, TikTok հավելված, TikTok սոցիալական կայք եւ տեսեք ինչ է կատարվում այնտեղ։ Ուղղակի թուրքի ռազմվեճիկին անելու բան չեն թողում։ Հիմա որ թուրքի վերցնեն խփել այդ տղուն, Աստված հեռու տանի, Աստված մի արած է, բայց ես արդեն անզգացել եմ, ես ամեն ինչից խոսում եմ առանց ցավի, առանց որևէ բանի զգացում ունենալու, որովհետև ինչ ասես, տեսել եմ, ինչով ասես, անցել եմ։ Հիմա որ հել ճակատից խփի, ասելու են, բայց ո՞նց եղավ, բաս ինձ գնաց Արցախ մեռավ, այսպես արեց, զոհվեց, այնպես արեց, ես չեմ ասում, որ մարդը սմարթֆոններով նավոտկաները տալիս է, հլը իրան թիրախավորում է, հերիք չի, իր կողքինին էլ է թիրախավորում, հետո ասելու են գնացին Արցախում զոհվեցի, Արցախում վատ են մեզ վերաբերվում, այսպես են անում, այնպես են անում, այդ թեզերը երկար ժամանակ պտտվել է, նորից եմ ասում, հիմա տարբերություն չկա, որ զորամասում են ծառայում։ Դաթև հիմա նաև զոհվածների ծնողներն են նախաձեռնությամբ հանդես եկել եւ փորձում են, այսպես ասած, միավորել, արթնացնել նաև մյուս ծնողներին, որպեսզի սեպտեմբերից կոնկրետ ակցիաներ նախաձեռնություններով հանդես գան։ Ինչ կասեք այս մասին, հաշվի առնելով նաև, որ ձեր հարազատ եղբայրն էլ է այս պատերազմի զոհերից։ Ողջունելի է վերջապես այդ քայլը, մենք հասկանում ենք, եւ ես չեմ մեղադրում այն մարդկանց, որ ավելին չեն հասկանում, քան ես, դուք եւ մնացյալները, եւ պետք է իրանց պարզապես մենք ուղղություն ցույց տանք, մենք հասկացնենք, որ ձեր լռությամբ դու կյանքեր եք նորից վտանգի տակ թողնում, ոչ թե վտանգում, այլ վտանգի մեջ կյանքեր են, եւ ձեր լռությամբ դուք չեք օգնում այդ մարդկանց։ Այո, մենք մեր կորցնելունը կորցրել ենք, սակայն ես էլի եղբայր ունեմ, որ այսօր դիրքերում է, դրա համար պարտավոր եմ ավելի խոսալ, որովհետև այս իշխանության պատճառով մեկին կորցրել եմ, մենք գնացել ենք սահմանում կանգնել ենք, կռիվ ենք տվել, ես էլ եմ պատերազմի ժամանակ Արցախում եղել, իմ եղբայրները, այսպես ասած, դիրքերում են եղել, կռիվ են տվել Շնամայ, այդպես մենք հասկացել ենք, որ մեզ հանձնում են Երևանի կենտրոնից։ Ու ես ամեն անգամ ցավում եմ այդ հարցին նայում, որովհետև մի եղբայր սայզովել է, մյուսը հիմա հենց այս պահին դիրքերում է գտնվում Արցախում։ Եվ մենք այդ տղերքի համար պետք է ինչ-որ բան անենք, որովհետև իրենք կյանքից թանկ ոչինչ չունեն, բայց կյանքը այս դնում են հանում մեզ, հանում մեր պաշտպանության, հանում, որ այսօր մենք այստեղ նստած ենք։ Եվ այդ ծնողներն է պետք է հասկանան, որ չեն հասկանում, ես իրենց չեմ մեղադրում, որովհետև պարտավոր չեն այդ ամեն ինչը հասկանալ։ Իրենք պարտավոր չէին ավելի շատ գրքեր կարդալ, իրենք պարտավոր չէին ավելի շատ պատմություն ուսումնասիրել։ Բայց ամենաթանկը կորցնելը ավելի մեծ, այսպես ասած, թափության ազդակ պետք է որ չլիներ։ Ինչու լռեցին ձեր կարծիքով, ինչու 5000 զոհի մեջ
ընդամենը 500 ծնող հա մոտավորապես, քիչ ավել, քիչ պակաս, միայն իրենք էին ակտիվ բարձրաձայնում և արդարացի պատիժ պահանջում։ Դե որովհետև ունենք պատրաստված ներսում պատրաստված ծշնամիներ, ովքեր գիտեն ոնց անեն, որ այդ էմոցիաները սպառեն մարդկանց վրեժխնդրության, և դա եղավ, և ասենք մարդը կորցրել է իր ամենաթանկին, և վերընկերնում ասում են, որ մենք փրկել ենք 25,000 զինվորի կյանք։ Վերջել այդ մարդուն է հետաքրքիր չի, ինչ ա կատարվում, այդ ծնողին էլ հետաքրքիր չի, որ բա ոնց կլնի, ասում է լավ, դե լավ ա, որ են մնացածը փրկվել են, հասկանում եք, մեղադրելու չի, չկարդացած, չհասկաց ավելի շատ բան, քաղաքականությունից որևէ բան չհասկացող ծնողին, մայրիկին, որ իր ավելի երկար ճանապարհ զալի հեռուստացույցից, խոհանոցի հեռուստացույցից, այդտեղ նա, իրենց չի կարելի մեղադրել, ես պետք է հասկացնել, որովհետև մարդիկ ասում են, լավ, մեր երեխան զոհվել ա, գնացել ա, բայց թող այն մեկի երեխան փրկվի, թող կանգնի պատերազմը, այս փոխզիջումները ոչինչ ասում ա, բայց ա թող էլ երեխաներ չեն զոհվի, ինքը չի հասկանում, եղբայր, բայց 25,000 որ իբր փրկեց, բայց ամեն օր երեխա է զոհվում, ամեն օր տղա է զոհվում, ամեն օր, չգիտեմ, ամեն օր արտանում են պատերազմական, պատերազմի վերսկսելու բոթից, ինքը դա այլևս պարտավոր չի հասկանալ, որովհետև նրա ամենակարևոր էմոցիայի վրա ազդել են։ Բայց այդ օհանդերցա, երբ ընդդիմադիր ուժերը միասնական ճակատ են կազմում և ոչ մի արդյունքի չեն հասնում, մենք կարող ենք ինչ-որ բան պահանջել զոհվածների ծնողներից, մյուսներից, ինչու չի հաջողվում իր վերջո իրապես այդ ճակատը կազմել և կոնկրետ արդյունքներ ունենալ։ Մենք պահանջել չենք կարող ծնողներից, բայց սպասել կարող ենք, որովհետև իրանք ինչ պետք է տային հայրենիքի, սերում ծնել, սնել և ուղարկել սահման և հետ չստանալ, իրանք տվել են, մենք պահանջելու իրենցից, ոչինչ չունենք, մենք սպասելու ունենք, իհարկե մի քիչ շատ ենք իրանցից ուզում, բայց էլի պետք է ուզենք, նույն է, իմ մայրն էլ ա իրանցից, մեկը ես էլ իր հարազատներից մեկն եմ, մենք իրացից այլևս պահանջ չպետք է ունենանք, որովհետև այո, իրանք ծնել, սնել, մեծացրել են, ուղարկել են հանուն մեզ և չեն վերադարձել հետ, բայց սպասելիքներ ունենք, էլի մեր սպասելիքները մնում են այդ ծնողների վրա, այդ հերոսներ ծնող, սնող ծնողների կամ այդ անհատների վրա, իսկ ընդդիմության քայլերը ես չեմ ուզում ընդդիմության քայլերը անդրադառնա, որովհետև կարող է քննադատություններ լինի և քանի որ այսօր իրանք այն ուժն են, այն կառույցը, որ դու սա գալիս ես ուժերի դեմ, իրենք են փաստորեն միայն և իմ կողմից և առհասարակ ով որ դեմ ա այս իշխանությանը, նրա կողմից անարդար կլինի և ճիշտ չի համարվի քննադատել ընդդիմության քայլերը, բարձրաձայնը դրանց մասին, դրա համար ես այսպես ասած կշրջանցեմ այդ, այսպես ասած այդ թեման, բայց թե ինչ պետք է անենք, չգիտեմ, էլ ոչ կարելի ասել ավելի միասնական կլինենք, որովհետև ավելի միասնական եղանում, 60,000 ոչ չմտածի, որ հանրության ժողովրդի, չգիտեմ ինչքան տոկոսը պետք է դուրս գա փողոց, հանուն հայրենիքի չէ, չեք սնել դուք այդ մարդկանց, ոնց եք պահանջում, որ դուրս գա, այդ մարդիկ տա երկար տարիներ չեն սնվել, չեն հասկանում, դուք մտեք մի հատ տոկի հանրություն, տեսեք այդտեղ ինչ ա կատարվում և լավ, այդ մարդուս ես պահանջես, ասես հայրենիք են գործում, ասում հայրենիքը որն ա։ Բայց նեն անհատների հետ կապված էլ, հա, դուք անդհատ նշում եք, այդ անհատներն էլ, ովքեր փորձում են ձայն բարձրացնել, անմիջապես պիտակավորվում են, մեկը նախկին է, մյուսը այս է, մյուսը այն է, այսինքն նույնիսկ եթե ՆՋԴՀ-ը գար հրապարակում կանգներ, հաստատ հիմա պիտակավորվել էր կամ կալանավորվել շատ վաղուց ևս մեկ անգամ, այս դեպքում ում ենք սպասելու և արդյոք թեկուզ այդ անհատը, եթե գա, չգիտեմ, խոր աշնանը, թեժ աշնանը ուշացած չի լինելու, հա, երբ այսօր մենք տեսնում ենք նույն երեխայի նկարը, ով վիզը ծուռ, այսպես ասած, տունը թողում է և հեռանում։ Իհարկե հիմա արդեն մենք բոլորս ենք ուշացել, մենք ցավալի կորուստներ ենք ունեցել և արդեն իսկ ուշացել ենք, բայց մեր մնալու համար, մեր
մեզ պահելու համար, հայ տեսակը պահելու համար, մեր պետությունը պահելու համար, երբեք ուշ չի, որոշակի օրեն ուշացել ենք, բայց էլի երբեք ուշ չի, որ պահպանենք գոնե այն, ինչ ունենք, որովհետև մենք գնալով կորցնում ենք, այսինքն կամ պետք է մենք լինենք, կամ էս իշխանությունը և մենք չլինենք, այսպես մենք մի պետությունում տեղ չունենք իրար հետ, անհամատեղելի ենք, դրա համար ուշ չի, որ անհատների սպասեք և անհատները դուրս գան։ Իսկ թե անհատները ուշանալ, չուշանալը արդեն էական նշանակություն չունի այս պարագայում, թե ինչ մնում է նախկիններին, այո, ժողովուրդից նորից եմ ասում, չի կարելի ավելին սպասել, որովհետև իրենք չեն հասկանում, որ իրենց մեջ նախկինների հանդեպ ատելությունը, այդ մենք ենք հասկանում, նախկինների հանդեպ ատելությունը ավելի մեծ է, քան հայրենիքի հանդեպ սերը և հայրենիք կորցնելու վտանգի զգացողությունը, այդ իստիկները, իրանց հանդեպ ենքան է սնե, որովհետև կարողացել են իրանց սնե, և մենք մեր բաց թողման վրա, այն որ դատարտ տարածքը ավելի հեշտ է չէ՞ լցնելը, թողներով լինեն, բայց այդպես է, մեր բաց թողումների վրա իրանք լցրել են իրենց ուզեցածը, այդ մարդկանց ուղեղները լցրել են, որ ձեզ թալանել են, ձեզ գերերեսը գալու են, էլի թալան են, ինքը չի ուզում իրան թալանված զգա, երբ որ այս մարդը, այս չգիտեմ ինչը, վեր կացավ, ասես դուք 3 միլիոն վարչապետ եք, հավաքարարի ձեռքից ավելը ընկավ, ինքը չի ուզում այդ պաշտոնը թող, ինքը իրան վարչապետ ազգում, հասկանում եք դուք, ինչ հայրենիք, ինչ այդ մարդկանցից էլ, ինչ սպասենք նման մարդկանցից, որ դուրս կգան և կասեն հանուն պետության, մենք պետք է մեկ մարդու նման կանգնենք, ինչև ուր պիտի հասնենք, մենք վերջում հերոսաբար կոնդն ենք փրկելու, թե այսպես ասած մի քիչ ավելի շատ ինչ ենք փրկելու, դե մի գուցե բերկենան ասեն կոնդը Հայաստանը և վերջ, ցավալի է, բայց ծիծաղում ենք, ինչպես ասեցի, որովհետև արդեն բոլոր զգացումները կորցրել եմ ես, դե գոնե հա պետք է փրկենք այն տարածքները, ինչի հիմա ունենք, մեր այսպես ասած կռիվը այսքան ժամանակ ասում էինք, որ թուրքը մտնելու է Հայաստանի Հանրապետությունով, գնա գա, չգիտեմ ինչ էր անի, ինչ արիշպերիշներ անի, այդ էլ արեց, այդ էլ տվեց ու արդեն այսպես ասած ավելի լայն դարպասներ է բացվել մեր թշնամի պետության համար, իսկ մենք պետք է հասկանանք, որ թուրքը մնում է թուրք, եթե գոնե այն փրկվածները, ովքեր մենք փրկվել ենք մեր երեխաների համար, գոնե իրանց համար պետք է մի հատ այն ինչ որ ունենք, դա պահպանենք, իսկ սրանց հետ իհարկե հնարավոր չէ, դե հետ բերելու մասին դա պատմության այսպես ասած նոր գրվող էջերը ցույց կտան, ով կգա ինչ կանի, տարածքները հետ բերելու մասին կամ մեր ձեռքը ավելի ուժեղ բռունցքը սեղանին խփելու մասին միջազգային հարթակներով, դրա մասին հլը վաղ է նույնիսկ երազելը, որովհետև այն օրը չի դատվել մեր պետությունը, որ մենք հլը նման բաների մասին մտածենք, բայց գոնե պահպանելու համար, գոնե մեր երեխաների անվտանգությունը պահպանելու համար մենք պարտավոր ենք, մեր ծնողները մեզ ժառանգել են ապահով հայրենիք, մենք ապրել ենք ասենք անվտանգ հայրենիքում, ազատագրված տարածքներում, մենք այդ ժառանգությունը ստացել ենք և մենք պարտավոր ենք դա ժառանգել մեր երեխաներին, մեզանից հետո եկող սերունդին, պարզապես պարտավոր ենք գոնե դա ժառանգել, և դրա մասին մտածելով նորից պետք է կանգնենք այն անհատների, այն մարդկանց կողքին, ովքեր կուզեն ես մնացածը գոնե պահպանել, ցավալի բան եմ ասում, դա ցավալի է իհարկե, մենք դա չենք սպասել երբեք, և հայրենասիրություն, հայրենասիրական թեզերը, չգիտեմ, պատմությունը կարդալով լսելով, մենք այդ տեսակը չէինք, որ սրան հարմարվեինք, բայց փաստորեն ստացվում է այդպես, բայց փաստորեն մեզանից պակասել է վրեժխնդրության էմոցիաները, մեզանից պակասել է, մեր մեջ ավելացել է, կներեք այս բառը ռուսերեն է, բայց ավելի լավ բառ չեմ գտնում, ավելի հարմար, աբիժնիկիզմը ավելի շատ է, քան հայրենիքը կամ սահմանին կամ վտանգը կամ իրանց երեխայի հանդեպ վտանգը, ես ուղղակի ուզում եմ ասել, որ այն զովս ծնողներին, այո պետք է մենք, որ շատերը մեղադրում են, ինչու չեն դուրս գալի, եղբայր, այն մարդու երեխան գնացել է սահմանին իմանալով իմացյալ մահին ընդառաջ, բա դուք ինչի չեք դուրս գալի ձեր բակերում, որ ձեր երեխան կարա ձեր բակում մեռնի,
ուղակի այ տենց թուրքը գրակի ձեր բակում Վարդենիսի հատվածում, Վարդենիսի լոմը գցում ա իր դռան դեմը քնում ա թուրքից վախենալով, բայց դուրս չի գալի պայքարի։ Այդ լոմը վերցրա, արի դուրս, այդտեղ մեկը կա, որ քեզ պատրաստվում ա սպանի քո երեխուն։ Իրա գլխին ինչի՞ չես անում, ինչի՞ ենք անընդհատ մեր հույսը այն տղերքն էին, հիմա այն տղերքը գնացել են, պարկել են Եռաբլում, էլի ծնողներին հանգիստ չենք թողնում։ Մանավանդ որ ամենամանիպուլյացիոն դաշտն են հանդիսած այդ ծնողները։ Այն մեկերը քաշում են, այսին տանում են, չգիտեմ ինչեր են անում, վերջը մանիպուլյացնում են այդ ծնողներին, մի քանի ծնողները, որ գիտա, այսպես ասած, գիտակցությունները վաբշե տեղը չի, իրանք չեն էլ մտածում, այդ ծնողներն է պետք է անդրադառնան, որ ինչ են գործել, երեխան ինչ է։ Ցավալի ունենք այդպիսի ծնողներ, եւ գնում են իրենց երեխա սպանողի հետ գնաց են խմում, չգիտեմ ինչեր են անում, ունենք այդպիսի ծնողներ։ Շատ խառ, այսպես խառն ենք, ու չի կարելի այդ խառը իրավիճակը մտածել, որ հասարակությունը դուրս կգա եւ հասարակության չի, հասարակության միջոցով սահմանադրական ճանապարներով կփրկվենք։ Ի՞նչ սահմանադրական ճանապար, երբ որ ես մի փոքր մարմին բերետավորներ գցում են գետին, այսպես բառից ամենաբուն իմաստով տշում են։ Ի՞նչ սահմանադրական։ Մեր սահմանադրական, չսահմանադրական իրավունքներ վաղուց, մեր սահմանադրությունն է վաղուց, գետնին պարկած թավալվում է, մեր իրավունքներն էլ հետը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ձեզ շնորհակալ։